որոնք են այն կոռուպցիայի տեսակները այսօր, որը կոռուպցիայի կանոն համակիվը վերցնում է, հաշվի առնում, այնտեղ կա կաշ առաքելություն, հանրային ֆոնդերի գողացում, մսկում, ուրեմն այստեղ հանրային պաշտոններ օգտագործել սեփա անձնական ուրեմն նպատակներով, ուրեմն բյուրոկրատական ավելորդ, այսպես ասած, բեր, խնամի ծանոթ բարեկամ, միանութակրտի versus nepotistic appointments, այսքան նշանակումները, որ խնամի ծանոթ բարեկամում են, սրանք տեսակներ, որոնք հաջորդ հարցը ցույց է տալիս, թե որոնք չի նայում կորուպցիա, բայց սրանք նույնպես կորուպցիայի տեսակներ են, սա կորուպցիա է, բայց ընկալման համաթիվը չի նայում. Հիմա իրազեկվածության հաշվով ես դիտեք ոնց, իմ մոտ մի քիչ յուրօրինակ երևի կամ եթե մի քիչ խորան առաջացից ու մտարնակ մոտեցում եմ, բայց մի երկիր, որ ունեցել է համակարգային կոռուպցիա, այնտեղ բնակիչ քաղաքացին մի քիչ իրազեկվածության նկատմամբ, այսպես մատների առանցով են նայում։ Պետական պաշտոնյան։ Պետ առավելևս։ Ուրեմն, այո, որտեղ շատ կարևոր, որտեղ դա համակարգային կոռուպցիան, ինչպես հայտի խոսքա, չէ՞, իշխանությունը փչացնում է, իսկ բացարձակ իշխանությունը բացարձակ է փչացնում։ Բացարձակ փչացած իշխանությունը դա համակարգային կոռուպցիա է բերում, եւ հետեւաբար այդ փչացած իշխանության փչացած պաշտոնյան ինքը բացի ցինիզմից այլ մոտեցում կոռուպցիայի նկատմամբ չունի։ Ինչի՞ մտանք կա ստաշվում։ Ինչի՞ մի քիչ է շատը, բայց մտանք կա։ Այսինքն այդ բացարձակ իշխանությունը բերում է բացարձակ համակարգային կոռուպցիայի, դա իր հերթին բերում է քաղաքական մշակույթի մեջ ցինիզմի շատ բուրըն աճի։ Եվ այդպիսի մարդիկ իրազեկվել, ինչ է նշանակում ցինիկի իրազեկում, ես չեմ պատկերացնում։ Իրազեկված ցինիկ կա, բայց թե դա ինչի է բերում, ես չեմ կարծում, որ նա կբերի այդ կոռուպցիայի կաշխատի նվազեցնել կոռուպցիան, նա հակառակ կգտնի ճանապարհներ կոռուպցիան ավելի ծաղկեցնելու։ Մենք շատ ենք տեսել, նույնիսկ այդպիսի խոսքը, պրիմիտիվ գողություն, ես մի քիչ այդ եմ դա ընկալեցի, պրիմիտիվ գողության փոխարեն արվի ավելի խելոք գողություն։ Այսինքն, երբ որ դու ունես ցինի, ունես համակարգային կոռուպցիա, ապա պրիմիտիվ գողությունը պետք է փոխարինվի ավելի, միայն այդ ճանապարհը, այլ ճանապարհ չկա։ Ես չեմ կարծում, որ այդ մտքի հեղինակը դա նկատի ուներ, բայց համակարգային կոռուպցիա ունեցող երկրում պրիմիտիվ գողությունը կարող է փոխանցվել միայն ավելի խելացի գողությամբ։